Ադրբեջան, ամեն մի արցունի մեկ պատասխան, շատ հարցեր են եղել տղաներին ինձ մի երկու անգամ, մոտ 12,000 թե ինչի հենց Ադրբեջան այդտեղ կառուցվեց, ոչ թե մոտակա ցեղերի անունով այլ անուն, սկսենք հենց սկզբից, որպեսզի պարզ լինի, որ հայերը այսօրվա Հայաստանում ինչ-որ այդ ղեկավար գտնվողները, որոնք նույնիսկ հենց իրենց ընտանիքի վաղվա օրվա համար ծրագիր չունեն, իսկ անգլիացիք արդեն վաղուց գծել էին ամբողջ ծրագիրը, թե ինչ պետք է կատարեն, որ մասում, որ թվականներին և ինչպես է դա լինելու։ Եվ դրա համար սկսենք հենց սկզբից Տիգրան Մեծ և Ադրպատական։ Տիգրան Մեծը, եթե մենք դիտում ենք այս նկարը և հետագայում այս նկարը, սա այի դիմագծերով սարկած արդեն նկար է։ Եթե դիտում ենք այս հնուց եկացը, ապա Տիգրան Մեծը հայկական համարյա ոչ մի դեմքի նշաններ չի ունեցել, այսինքը եվրոպական դիմագծերով ազնվորությունը։ Եվ հենց այս թվականներից Մեծ Հայաստան, Փոքր Հայաստան, հենց խաբեությունը սկսվել է այս պատմությունները ստիպելով հայերին գրեն։ Դրա համար ամենակարևոր վերջի խալտի մեր աստվածների այդ ամբողջ հնագիտական ավակացուն և իրենց ոչնչացրեցին տրթատի ժամանակ։ Եվ սա էլ պատահական չէր, իբր նրան բռնել են, և դրա փոխարեն ադրպատականը տրվեց պարսիկներին։ Եթե դա այդպես է, և այդ ժամանակ հզոր էին, և ինչպես երևում է ձեր պատմություններից, որ Տիգրան Մեծը ծովից ծով Հայաստան սարկեց, Տիգրան Մեծի նման կային նաև այնտեղ մարդիկ, եթե զորքը հզոր էր, ապա բացի Տիգրանը այլոք կարող էին Հայաստանը դարձնել ոչ թե ծովից ծով, օվկիանոսից օվկիանոս, և նաև մի մարդու փոխարեն տարածություն չտային, և նաև Պարսկաստանը վերացնեին աշխարհի երեսից։ Սա կեղծիքի մի ձև է, որ անդադ պատմություններում ձեզ կեղծում են։ Սա ինչի համար էր արված, որպիսի կտրտեն Հայաստանը, որպիսի վերջում մնա նա, ինչ որ այսօր մենք տեսնում ենք։ Դա է հիմնական նպատակը եղել այդ թվականներին Քրիստոսից առաջ։ Հետագայում, եթե մենք դիտում ենք Բաքուն որպես առանձին միավոր, որը այդ ժամանակներում նույնպես անգլիական գաղութ էր, ապա այնտեղ գտնվելով հայը, ինչպես նաև իր էթնիկ հողի ցանկացած մասում, ապա ամենախոշոր այդտեղ նավթահանքերը ուներ Ալեքսանդր Մանթաշովը, որին անվանում էին նավթի արքա։ Հետո ինչ-որ չափով ուներ Ալֆրեդ Նոբելը, և այս սպորնիկները, անգլիական թագավորական ընտանիքը, Գևորգ Քինգը, նրանք նույնպես այնտեղ ունեին իրենց սպայաբաժինը։ Այսօր Ալֆրեդ Նոբելի և Ալեքսանդր Մանթաշովի ունեցած ցանկերը, քանի որ Ադրբեջան այլևս սովետական միության կազմում չէ, ոչ մի հետնորդ չի գնացել և պահանջի իրենց նավթահանքերը, պահանջի իրենց տարածությունները, այն գումարները, որ այսօր Ալեևը շորթում է։ Այսինքն, այստեղ նաև վերացվել է ամեն հետքերը, որպիսի Ալեքսանդր Մանթաշովի, Ալֆրեդ Նոբելի այդ ամբողջ հարստությունները այժմ ովքեր են տիրապետում։ Անցնենք առաջ, 2014 թե 16 թվականներին Չիբուռաշկի ժամանակ այս տականքը
եկավ Հայաստան, եկավ Հայաստան կեղծ բաներ կատարելու, ինչպես մենք գիտենք, Հռոմի պապերը որտեղ գնում են, հետագայում այդտեղ պատերազմներ են լինում։ Եվ որից հետո մեկնեց Ադրբեջան, Ալիևի հետ ստորագրելու իրենց և ստուգելու փաստաթղթերը, Հռոմի Վատիկանին պատկանող այդ նավթահանքերից, որքան օգուտ պետք է իրենք ստանային, որքան են ստացել, ինչ պատճառներով, Ալիևն էլ այդտեղ պատճառաբանել է, միևնույն ժամանակ նաև գտնվելով Լոնդոնում այս Եղիսաբեթ հոգեկան հիվանդին, և նրանք որոշեցին, որ Հայաստանի Արցախը և նույնիսկ Զանգեզուրը պետք է տրվի Ադրբեջանին, որպեսզի իրենց նավթահանքերը նորից մնան, օգտագործվեն այնպես, որ իրենց վերակացու դրված Ալիևը կարողանա այդ ամենը կատարել։ Դրա համար, երբ որ 44 օրվա պատերազմը տեղի ունեցավ, և Եվրոպարլամենտը, և աշխարը, և նույնիսկ Վատիկանը լուր էին այդ հարցերում, և մինչ օրս նույնպես լուր են։ Ահա թե ովքեր են իրականում Ադրբեջանի տերերը։ Կա համաշխարային մի հայ խոսեց մոտ ժամանակներս օրենքներ, որ հանածոները կարող է ցանկացած մարդ աշխարհի քաղաքացի, սրանք հենց այդ գործողությունը իբր կատարելով, իբր ուժային մեթոդներով չէ, այլ իրենք կատարելով, Ալիևին ներկայացնելով իրենց փաստաթղթերը, Ալիևը այսօր միայն մատակարար է հանդիսանում Անգլիայի և Վատիկանի համար նավթարդյունաբերության իրեն դախոտները գնում են այնտեղ, քանի որ սրանք երկուսն էլ այդտեղ փայատեր են։ Ահա թե ինչու պետք է լինել Ադրբեջան կոչված պետությունը, ոչ թե լիներ Թալիշների կամ Լեսկիների ձեռքում, այլ պետք է այդպիսի հանրապետություն կամ Միացյալ Հանրապետություն Թալիշալ-Լեզգիական, այլ պետք է կոչվեր Կովկասյան խուժաններից Ադրբեջան, որպիսի նրանք, քանի որ թուրք ադրբեջանցի Ալտայսկի կրայից եկած այդ տականքներին կարողանում են լավ օգտագործել, քանի որ դա իրենց հայրենիքը չի, դեմ են տալիս այդ ամենը, և նրանք կատարում են այս ամենը։ Ահա թե ինչու համար էր ստեղծվել այդ ամենը, և հիմա խոսենք նաև Նախիջևանի մասին, շատ կարճ կոնկրետ ասում եմ, որպեսի ձեր ուղեղը նաև աղբով չլսնեմ, կոնկրետ պատասխաններ եմ տալիս։ Եվ ինչի ջարդից հետո 1915 թվականի Թուրքիան նույնպես պահանջեց մի տարածություն, թող այս տարածությունը չլիներ այսպես, Թուրքիան թող իրեն տարածությունից այս մասը տար Իրանին, և այս մասով ներքևով ունենար սաման, որպիսի անցներ, և պետք է անպայման դա տեղի ունենար Հայաստանի միջով, ճիշտ է այստեղ մի քիչ տարբերություններ իրար Թուրքիան ու Իրանը զիջելու։ Բայց այստեղ նաև մի հարց, եթե Ադրբեջանն ու Թուրքիան այսօր պահանջում են, որ իրար հետ սաման ունենան, կրվող երկրները, որոնք մեկը մեկին զավթելով, եթե իրենց օրենքներով վերցնենք, Հայաստանը զավթեց Ադրբեջանին, այժմ Ադրբեջանը Հայաստանին, բայց այստեղ հայկական էթնիկ հողերը նույնը այստեղ, ապա Հայաստանը նույնպես կարող է պահանջել, որպիսի ծովով սաման ունենա իր ամենամտերիմ երկրներից մեկի Հունաստանի հետ, հենց թեգուս այսպես Թուրքիայի մեջտեղով ճանապարհ ունենա մինչև Հունաստան, և այդ ճանապարհը պետք է հայերը հսկեն։ Դա, երբ որ հայերը ներկայացնեն, կլինի ծիծաղելի, բայց աշխարհը լուռ է, երբ որ Թուրքիան ու Ադրբեջանը ներկայացնում են, որ Զանգեզուր, Զանգեզուր, նաշ Զանգեզուրով պետք է նրանք նույնպես իրար միանան։ Անգլիական այն կեղտոտ խաղը, որին ներսից մասնակցում են այդ 4 տականք իրենց անձնակազմերով, մոտ 100,000 ընտանիքներով ազնավորություն են, դա
թիվ էլ չի իրենից ներկայացնում, կարող էին հայերը մորթել, թափել Լևոնից սկսած մինչև վերջին տականք։ Այստեղ չորս նախագաներից, եթե Նիկոլին էլ աշվենք նախագահ, թե ղեկավար Հայաստանի ղեկավարներից, մի քիչ ճշմարտությանը մոտ է Լևոնը, բայց Լևոնը խաղակարտերը լրիվ չբացելով, եթե Լևոնը արդյունաբերությունը չոչնչացներ, թողներ, Հայաստանը զարգացներ, բայց ասեր, որ համաշխարային այս օրենքներով և մեզ դեմ են տվել, որպեսզի մենք այս օրենքներով չենք կարող թեգուս մի անգամ էլ շեշտեց ինքը ամբողջ Ադրբեջանը վերցնել նորից մեզնից հետ, աշխարհը դա մեզ չի ների, աշխարհը դա այն նկատի ուներ Անգլիան, այդ միակ հարցում նա ճիշտ է, բայց պետք է նա ավելի լավ կառավարեր, քան ասել մեր դեմ խաղ չկա, երկիրը ցուրտում 8 տարիներ և այն ամենը, ինչը նախորդ ֆիլմերում միշտ ասվել է, դրդաթից հետո ամենամեծ հարստությունները, գործարանները ոչնչացներ, դարձներ Հայաստանը անապատ։ Ահա նաև Նախիջևանի հարցը, թե ինչի Նախիջևանը տրվեց ազերիներին։ Եվ այստեղ նաև, եթե ասում են ՄԱԿ-ի այս ինչ ասամբլեայում և այլն և այլն, եթե հայերը գնացել են, այնտեղ խնդրում են հայ գերիների հարցը և այլն, որոնց արդեն փչացրել են այդ տաներին, քանի որ ազերին թե թուրքը նույն վայրագն են, ինչ որ 100 տարի առաջ, թե 1000 տարի առաջ, և դա աշխարը գիտի, որ դա այդպես է, և լորեն, քանի որ Անգլիայի ցանկությունն են կատարում, բայց այստեղ նաև այլ հարց է, հարցը այստեղ կայանում է նրանում, որ հայերը, եթե մեջները ոչ միայն ծախված, այլ կամ մեկ նույնիսկ ներողություն չեմ ասում, իրոք հայերը այսպես են ասում, պլորով տղակա մեջները, պետք է վերցնի Աստվածաշունչը թե Եվրոպարլամենտում, թե ՄԱԿ-ի ասամբլեայում և ասի, եթե քրիստոնյաները իրոք պատիվ ունեցող ազգեք, ապա Նախիջևանը և Արարատ Սարը պետք է գտնվի քրիստոնյաների ձեռքում, եթե ոչ հայերի տվեք հույներին, տվեք վրացիներին, բայց պետք է գտնվի քրիստոնյա ազգի ձեռքին, իսկ եթե ոչ, ապա ձեր աստվածաշնչի այս մի քանի թերթը դեննետեք, և միևնույն ժամանակ հայերը հրաժարվում ենք այդ կրոնից, քանի որ այդ կրոնը սուտ է, եթե քրիստոնյա ազգերը ավելի հզոր են և թողնում են մուսուլմանի ձեռքում իրենց սրբավայրերը։ Եթե դուք չունեք սրբավայր, այսինքն այդ գիրքը նույնպես սուրբ չի, և ես մենք հրաժարվում ենք դրանից։ Եվ եթե մենք այստեղ դիտում ենք ձեր աստվածաշունչ կոչված այս սև մագիան, ինչեմ սև ասեմ, քանի որ գիրքը սև են կազմում, և իրականում դա սև մագիա է, և վերցնում ենք վերջին 44 օրվա պատերազմը, և այսօր զորքի կողքին, ոչ թե զորքը Հայաստանի ղեկավարում են զինվորականները, այլ իրենց ալելուաներով այս հոմոսեքսուալիստները, և եթե այստեղ տեսնում ենք այս հզոր տղան, որը պաշտպանել է սահմանը, չգիտեմ սա այս տղան այժմ կենդանի է թե մահացել է, ապա այս հոմոսեքսուալիստը ինչ գործ ունի ձեռքը դնի նրա գլխին կամ նա ինչու պետք է չոքի նրա առաջ։ Այս ամենը դուք կարող են դիտեք մանրուկներ, և սրանք մանրուկներ չեն, և եթե դիտում ենք այս ամենը ավելի խորը և մոտենում ենք մենք Հայաստանի գիտությունների ակադեմիայի միակ անդամ Դոդի Գագոյին, որը իր անուն ազգանունը նույնպես գրել չգիտի, ապա այս սև մագիան ինչպես է նա կարողացել կարդա և համոզվի, որ պետք է Հայաստանում կառուցել եկեղեցիներ, չգիտեմ սա իր կառուցածն է թե չէ, ասում են մի հինգ հատ ինքն է կառուցել, մի քանի հատ լվիկը, թե Մոսկվայի հետ իբր հայ հարուստները, և
Հայաստանում կոմունիստների ժամանակ այդքան եկեղեցի չկար, որքան հետագայում կառուցվեց։ Եվ այդ 44 օրվա պատերազմում Դոդիկին Նիկոլը իբր փակեց, որպեսի նույնպես Դոդիկը որպես Հայաստանի ամենահարուստ մարդ, իբր ամենահարուստ մարդ, ոչ մի գրոշ չտա, տղան մի քանի ավտոբուս էր տվել իբր այդ պատերազմի ընթացքում, դա նույնպես բլեֆի ձև էր, Նիկոլը փակեց Դոդիկին, որ Դոդիկը հանկարծ չօգնի բանակին, ոչ թե այդ պատճառով, և որ Դոդիկը հետագայում պատճառ գտնի, որ դրա համար չկարողացա օգնել։ Ընտանիքը կար, փողերը կար, կարող էին ամեն ձևով օգնել։ Եվ խնդրեմ այս եկեղեցիները, որոնք կառուցվել է, որոնք մի քանի միլիոն արժողություն ունեն, սրան կարողացան փրկել Արցախը կամ հայ մոտավորապես 20,000 զորքին, որից 15,000-ը վիրավոր է, նաև ծանր, արդեն կիսամարդ են դարձել այդ տղաները, կամ 5,000-ից ավելի զոհերը, որ տվեցին, կամ գերիները։ Կարողացան այս եկեղեցիները, կարողացավ հայ եկեղեցին օգնել այս ամենը, թեկուս Գարեգին Պոռնիկը եկեղեցին ինչ-որ մի գումարով օգնեց այս պատերազմին, բացի ալելույա կարդալը։ Այսինքն այստեղ նաև այս Պոռնիկներին դրել են նրա համար, որպեսի ավելի քիչ կռվող լինի, ավելի շատ աղոթող, որպեսի թուրքերը գան և ինչպես միշտ են կատարել, կտրեն նաև սրանց գլուխը, բայց սրանք մի քիչ հանգիստ են նրանով, որովհետև հայ երիտասարդների մի մասը փախչում է արտասահման, մի մասը փախչում էր Սերժիկ, Ռոբիկ և այլն այդ ժամանակները իբր կրոնական դառնա, որպեսի բանակ չգնան և սահմանին ադրբեջանցի չկրակեն նրանց։ Եվ այսօր այս խայտառակությունները, որոնք կան Հայաստանում, սրանք նաև այն մասին են խոսում, որ Ադրբեջանը պետք է հեզորանար, Հայաստանը պետք է փոքրանար։ Դա այն պատճառով, քանի որ կան նման Դոդիկներ, որոնք շատ են Հայաստանում, նման եկեղեցիներ, որոնք ամեն մեկը կարող էր մեկ տանկ դառնալ, մեկ հրանոտ դառնալ, հազարավոր դառնար փամփուշներ, բայց այսօր կանգնած են այս կառույցները, որոնց հետագայում վերանորոգման ծախսերը նստելու է հայ հասարակության վրա, ձեր ասած լեզվով, ոչ թե ազգի հասարակություն, ժողովուրդ եք ասում, ոչ թե հայ ազգ, նստելու է ձեր վզերին, և ինչի համար եք վճարելու այդ հարկերը, որ այս կառույցը մնա, հետագայում թուրքերը գան վրայի այս խաչը հանեն, այստեղ կիսալուսինը դնեն և սկսեմ մուղամ երկելը։ Ձեր ամբողջ անիմաստ ապրածը, անիմաստ արածը, իսկ ինչի համար Եվրոպայի շատ երկրներում, հատկապես սոց երկրներում, Ռուսաստանում, հին սովետական երկրներում սկսվեց մեզ թափով կառուցվել եկեղեցիներ, քանի որ ձեր իսկական տեր, ձեր աստված Եղիսաբեթի հրամանն էր դա, որպեսի նորից սկսեն տգետանալ, ինչպես Դոդիկագոն է տգետ, այդպիսիները շատանան, նորից սկսեն ազգերի ժողովուրդները, որոնք արդեն կոսմոս էին թռել, տիեզերք Գագարինից սկսած, իմիջալյոց Գագարինին էլ ոչ թե դա պատահական դեպք էր, այլ գնդակահարեցին նրա համար, երկու դեպք Գագարինից ներկայացնեմ, որպեսի պարզ լինի։ Գագարինը կատարելով մեկ պտույտ երկրագնդի շուրջը, և որ իջավ, առաջինը ծեր կանայք հարցրեցին, այնտեղ տեսար աստված, նա պատասխանել է, որ ոչ մի աստված էլ այնտեղ չկար, ոչ մի նման բան չեմ տեսել։ Եվ հենց դրա համար, թեկուզ Գագարինին հրավիրել էր իր տուն, գրկախառնվել և այլն Եղիսաբեթը,
Հենց դրա համար, որ տիեզերքում Աստված չկա և տարբեր ելույթներում նա նաև նման մարդկանց հետ, քանի որ շատ երկրներ էր գնում, Գագարինը առաջին մարդն էր և ամբողջ աշխարհն է ճանաչում, դրա համար պետք էր Գագարինին վերացնել, քանի որ այդ արտահայտությունը կատարել էր, և այդ գեղեցիկ անձնավորությունը նույնպես Եղիսաբեթը վերացրեց, քանի որ նա պնդում էր, որ տիեզերքում Աստված չկա։ Եվ Եղիսաբեթի հրահանգով բոլոր երկրներում պետք է կառուցվեր համապատասխան քանակությամբ եկեղեցիներ, և դրա համար ոչ թե Դոդի Գագիկը իր ցանկությամբ է կառուցել այս եկեղեցիները, այլ Լևոն Պապային եկել է հրահանգ, հետագայում Ռոբի Սերժիկ, և ամեն մեկը պետք է կառուցեր այնքան, որ Հայաստանում օրինակի համար լիներ նոր 80, չգիտեմ որքան ունեք կառուցած, 80 թե 100 եկեղեցի, և հենց այս եկեղեցիների գումարով կարելի էր և Արցախը փրկել, և այսօր Զանգեզուրը, և ազգը այդքան աղքատ չէ լինի։ Իմիջալոց հայերին նաև ասեմ, մոն վառելով կամ եկեղեցի գնալով դուք ոչնչով ոչ փրկեցիք ձեր զինվորին, ոչ էթնիկ հողը փրկեցիք, և միևնույն ժամանակ դատարկում եք ձեր գրպանները և դատարկ ուղեղով գնում այնտեղ, ինչ անելու, ով կա այնտեղ, դա շինարարները կառուցել է, և ինչ կա այնտեղ, որ գնում եք ձեզ որպեսի փրկեն, ինչից փրկվեցիք, փրկվեց Արցախը, 15 թվականին Հայաստանը փրկվեց և այլ թվականների։ Ձեր Քրիստոսը, իմիջալոց ասած, և ձեր Աստվածը կամ արձակուրդ են, կամ ծանր հիվան, դրա համար չեն գալիս, ձեր փրկելու և երբեք էլ չեն գալու, քանի որ ուղեղները դատարկ է այս ամեն ինչ։ Եթե որևէ մեկը ինչ-որ, որ չկա ոչ մի Աստված տիեզերքում, այս հարցով կփորձի վիճել, խնդրեմ, ջախջախեմ բոլորիդ, վերևից ներքև, գիտնականից մինչև վերջին հավաքարարը ջախջախեմ, բայց միայն մեկ պայմանով, տիեզերքի ամբողջ գաղտնիքը, ասում եմ, դրանից հետո լեզուները դու ձեռքերը կտրում, որպեսի ուրիշներին չհայտնեք, քանի որ դա հայ, հայերի, իրոք հայերի դա հարստությունն է, և պետք է գաղտնի մնա աշխարից։ Չկա նման բան, գոնե մի քիչ ուսումնասիրեք արեգակնային համակարգությունը, նրա չափերը, ուր է ձեր Աստվածը կամ ձեր Քրիստոսը, եկան 10 դար մենակ թուրքերն են կրտում և բռնաբարում, եկավ ձեր Աստվածը, փրկեց, ահա նման տականքներին, նման անուղեղներին դնելով, նաև Հայաստանի ինչ-որ չափով գումարներ, որը ամբողջ ազգինն էր, այս անուղեղը նաև կառուցեց այսպիսի շինություններ։ Այժմ վերցնենք այստեղ նաև մեկ հարց, Իրաք և Սադամ։ Իրաքում հայերը շատ լավ ապրում էին, և Իրաքի հայերը նույնպես շատ լավ գործեր ունեին, Սադամը ոչ մի անգամ նրանց կողքով չի անցել։ Անգլիան և Ամերիկան Սադամին դարձրեցին Սադամ, հենց իրենք Սադամին դրեցին, հենց իրենք Սադամին ստիպեցին իրենց զենքը, քանի որ Սադամին որտեղից քիմիական զենք, իրենց քիմիական, անգլիո-ամերիկյան քիմիական զենքը քրդերի վրա օգտագործեր, իբր դա էլ պատճառը դարձավ և Քուվեյտը պատճառը դարձավ, որպեսի Սադամին բռնեին և կախարան հանեին, բայց Սադամից հետո այսօր Իրաքը նման է իրոք անապատի, բայց այդ ժամանակներում Թուրքիայի Իրանի նման ռազմական ուժով բարձր երկիր էր ինքը, նրանց կարգի երկիր էր, ոչ թե բարձր, և կարող էր նրանց ցանկացածի հետ կռվել, և նույնիսկ կարող էր հաղթել, դրա համար Իրաքին պետք էր այդ ժամանակ շարքից անել,
Միևնույն ժամանակ Իրաքի նավթը այստեղ տանկերը տանկերի հետևից, անգլիական, կանադական, ավստրալիական, ամերիկյան կանգնած ամբողջ Իրաքի նավթը ձրի կրեցին տարան։ Անգլիայում նույնիսկ լիճ է կառուցված, օգտագործելու տեղ չունեն։ Եվ այդ լճում այդ նավթը լցված է այդ լճի մեջ։ Ոչ թե լիճ է կառուցված, նավթային լիճ են ստեղծել։ Քանի որ եթե նույնիսկ անձրև գա, միշտ էլ ջուրը ավելի ծանր լինելու, քան նավթը, որքան պետք է իրենք դա կօգտագործեն։ Ահա թե ինչ կատարվեց Իրաքի հետ, և միևնույն ժամանակ Թուրքիան ներխուժում հյուսիսից և ոչնչացնում Իրաքը և աշխարհը լուրեր։ Եվ այստեղ հարցը, եթե Սադամը քրդերին ոչնչացնում էր, նույնը թուրքերը քրդերին ոչնչացնում են, ինչ են Էրդողանին լեզու տվել, իսկ Սադամին դրեցին և մորթեցին։ Այս հարցերը մտածեք և հասկացեք, որ ինչ է կատարվում իրականում աշխարհում։ Եվ ով է աշխարհի տերը։ Նաև այստեղ մի բլից արց, մի հայեր տվել մոռացել էի, և այսօր հիշելով պատասխանեմ, ասում է հայեր, թե արմեններ, դրանք նույն են, թե ոչ, ոչ, դրանք նույնը չեն, ինչպես Տիգրան Մեծներ արմենն է, հայ չէր, Հայկ Նահապետը հայ է, Տիգրանը հայ չէր արդեն, նույնն էլ Հայաստանում այսօր գտնվում են և հայեր, և գտնվում են արմեններ, հայերը դրանք իրենց էթնիկ հողում ապրողներն են, ոչ թե այլ երկրներ են մեզ արմեններ համարել, իսկ արմենները դրանք խառնուրդներ են հայերի հետ, և անգլիացիք նաև հայկական բոլոր տարածություններում նաև բերում էին, գալիս էին հենց իրենք, թե գուս Խաչասերում, հյուսիսային ազգեր, դրա համար ասում էին հայերի աշկերը կապույտ և այսպիսի մազերը այս գույնի, ոչ, հայերը եղել են այնպիսին, ինչպես Հայկ Նահապետն է և մյուսներս ենք, որոնք իրականում հայենք։ Եվ հայ, եթե հայերը եգիպտական բուրգերում նշեցի, եթե հայերը արմեններն էին, ապա կարմիր մայր ցամաքում, թե Չինաստանում, թե այլ երկրները, որտեղ բուրգերը կառուցել էին, նրանք չէին ասի, որ արմեն մեր աստվածը եկավ, նրանք միշտ ասել են հայ, հայ մեր աստված եկավ։ Նույնիսկ Ամերիկա Միացյալ Նահանգների այդ տարածությունում իրար ողջունելու հայ են ասում, այդ հայը մնացել է կարմրամորտներից, քանի որ նրանց համար հայն է եղել իրենց արարիչ ազգը։ Եվ առաջագործություն, հայերը միշտ, եթե ես կախնի էի թողնում այս ամենը, բուրգերը և այլն, և ասում էի, բա մեր առաջագործությունը որն է, մենք արարիչ ազգ ենք, հալավ արարիչ ազգ ենք, ինչ ենք արել, հենց այս ենք արել, որը բուրգերում և չինական Պարիսպում նշեցի, առաջագործությունը նա էր, որ ստանալ տարբեր ուտեսներ, սորեսնել մարդկանց այդ ուտեսներով կարողանալ սնվել, եթե մարդը չպետք է կարողանա սնվի, նա կմահանա, և միատեսակ ուտեսներով նույնպես չի կարող զարգանալ, դրա համար և մրգեր, և բանջարեղեններ, և մսատեսակներ, և այլն ամեն ինչը մարդը օգտագործել է, որը ստեղծել է հայ ազգը, սովորեցել է, որը ինչ պայմաններում, հում թե եփած, թե խաշած, թե ժարի տարած եք ասում, ինչ, այդ պայմաններում պատրաստել և օգտագործել։ Ահա, դա է առաջագործությունը, որ փրկել է այդ աննասումներին ամբողջ երկրագնդին մահից, կործանումից, ոչնչացումից։ Իմիջալյոց Ամերիկա անգլիացիք, երբ որ կարմիր մայր ցամաքում արդեն բնաջնջում էին կարմրամորտներին, նրանք բիզոններին սպանում էին և վառում էին արտերը, որ նրանք ուտելիք չունենան։ Եվ հյուսիսային այժմյան այդ Ամերիկա կոչված
մայր ցամաքում գաղտնի նորից նրանք կուկուռուզ կամ կարտոֆել էին աճեցնում կարմրամորթները, որպեսզի կարողանան գոնե օրական մի փոքր սնվել, սովամաճ չլինել, փախել էին արդեն իրենց սարերը, անտառները, և այնտեղ էլ նրանց վերջնականապես ոչնչացրեցին, ինչպես նաև այժմ մեզ են թուրք-ադրբեջանցիք ոչնչացնելու և աշխարհը լուրը լինելու, և մի 100 տարի հետո մի երկու հայ, որոնք կմնան արտասահմանում հայերեն իմանալով, նրանց կասեն, որ աշխարհում տեղի ունեցավ այդ ժամանակ թուրք-ռուսական պատերազմը կամ թուրք-լեհական պատերազմը, դրա համար Ռուսաստանը չկարողացավ օգնել, այնտեղ էլ մեքսիկների հետ հարցեր ուներ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Եվրոպայում էլ Ֆրանսիա, Անգլիա իրար հետ վիճում էին, չգիտեին, որը ինչպես օգներ Հայաստանին, և այդ նման կարգի ստերով քոքները կդրելու են, մեր քոքները, հայերիս քոքները կդրելու են, քանի որ նման կարգի ոչխարներ, ինչպես Դոդիկի նշանակողներն են, և այսօր էլ այդ նույն մուտիլովկով ամբողջ Հայաստանը դրել են ծաղր ու ծանակի առարկայի մեջ, Արարիչ ազգին դրել են ծիծաղի առարկայի, կլոնի տեղ են դրել ամբողջ ազգին Նիկոլով և նմաններով ամբողջ աշխարհի աչքերին, այսքանը։